Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են գործարար Սամվել Ալեքսանյանի կինը Շողերինան օրերս նշում էր իր ծննդյան տարեդարձը։ Լուսանկարներին հետևելով երևում է, թե որքան շքեղ է սկսել նշել Շողերինան իր ծննդյան տարեդարձը։ Դե իսկ երեկոյան Սամվել Ալեքսանյանի կինը իր ընկերների, բարեկամների և թիմի հետ միասին իր ծննդյան տարեդարձն է նշել սեփական ռեստորանային համալիրում։ Հանդիսությունը վարել է Կարիկ Պապոյանը։ Հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներից երեկոյի ընթացքում ելույթ են ունեցել Թաթան Սիմոնյանը, Արկադի Դումիկյանը, Սիլվա Հակոբյանը և ուրիշները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։